Հորմուզի նեղուցի և իրանական նավահանգիստների ամերիկյան շրջափակման առաջին 24 ժամերին առնվազն 3 նավթային տանկերներ կարողացել են շրջանցել այն անարգել դուրս գալով բաց ծով, այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը, նշելով, որ Հորմուզի նեղուցը հատած 3 լցանավերից 2-ը գտնվում էին ամերիկյան պատժամիջոցների տակ իրանական էներգակիրների փոխադրումների համար։ Միացյալ Նահանգների և Իրանի միջև միջնորդավորված բանակցությունները կարող են մեկնարկել արդեն այս շաբաթ Իսլամաբադում, այս մասին հաղորդում են միանգամից 5 դիվանագիտական աղբյուրներ, նշելով սակայն, որ գալիք բանակցությունների կոնկրետ ժամկետները դեռ հստակեցված չեն։ Ռուսաստանի և Թուրքիայի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովն ու Հաքամ Ֆիդանը քննարկել են Իրանի շուրջ ստեղծված իրավիճակը։ Այս մասին այսօր հաղորդել է Ռուսաստանի արտգործնախարարությունը, նշելով, որ նախարարների զրույցը տեղի է ունեցել նախօրեին, քննարկվել են Միացյալ Նահանգների և Իսրայելի կողմից Իրանի դեմ հարձակման հետևանքով ծագած ճգնաժամի հաղթահարման ուղիները, նշված է Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության հաղորդագրության մեջ։ Վիկտոր Օրբանի պարտությունն այնքան էլ անսպասելի չէր, հայտարարել է Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Դի Վենսը, որը քվեարկությունից մի քանի օր առաջ մեկնել էր Բուդապեշտ, Սպիտակ տան աջակցությունը հայտնելով Հունգարիայի վարչապետին։ Մենք վերլուծել էինք սոցհարցումների արդյունքները և հասկանում էինք, որ Օրբանի պարտության հավանականությունը շատ մեծ է։ Մյուս կողմից, սակայն նա այն եզակի եվրոպացի առաջնորդներից էր, որ բրյուսելցի բյուրոկրատներին ընդդիմանալու կամք էր ցուցաբերում, նշել է Միացյալ Նահանգների փոխնախագահը։ 2020 թվականի պատերազմի հետևանքով Բաքվի վերահսկողության տակ հայտնված Ֆիզուլիի շրջանում ադրբեջանցի Սակրավոր է զոհվել, այս մասին հաղորդում է ԱՊԱ գործակալությունը։ Միջադեպը տեղի է ունեցել այսօր Աշախի Աբդուրախմանլի գյուղի մերձակայքում։ Հակատանկայինականի պայթյունի հետևանքով զոհվել է հականազերծման ազգային գործակալության աշխատակից 30-ամյա Մուղան Մաթիլին, հաղորդում են ադրբեջանական աղբյուրները։ Առնվազն 16 մարդ է վիրավորվել Թուրքիայի հարավում գտնվող դպրոցներից մեկի վրա այսօր տեղի ունեցած հարձակման հետևանքով։ Միջադեպը տեղի է ունեցել Շանլիուրֆա նահանգում, թուրքական աղբյուրների փոխանցմամբ հարձակման հեղինակը դպրոցի նախկին աշակերտներից մեկն է, որը հարձակումն իրականացնելուց հետո ինքնասպան է եղել։ Հարձակման ընթացքում տուժածներից 15-ը դպրոցի աշակերտներ են, մեկը ուսուցիչ։